Putinin փոխանցել են կապիտուլյացիայի պլան։ Նոյեմբերի 10-ին հրաժարվել է ինքնասպանություն կլինի Ռուսաստանի համար։ Խերսոնեսը հանձնելու որոշումից հետո ռուսական համացանցում, այդ թվում ՌԴ-ի հատուկ ծառայությունների հետ կապված ալիքներում տեղեկություն է տարածվում, որ Պուտինը ստացել է խաղաղության առաջարկ Ուկրաինայի հարցով։ Նշվում են պայմանները. Ռուսական զորքի դուրսբերում Ուկրաինայի տարածքից, ուկրաինական պետական սահմանների վերականգնում, Խրիմի հարցում առաջարկվում է փոխզիջում, խնդրից 47 տարով։ Ձերակղզու լիակատար ապարազմականացում, ընդհուպ ՌԴ-ի Սևծովյան նավատորմի դուրսբերումը։ Բելարուսի և Ուկրաինայի սահմանին առաջարկվում է ստեղծել 100 կիլոմետրանոց ապարազմականացված գոտի ռուսական ծանր տեխնիկայի դուրսբերմամբ։ Պրիդնեստրովյան վերադարձվում է Մոլդովիային։ Այս պայմանների կատարման պարագային Ռուսաստանը ստանում է երաշխիքներ, որ Ուկրաինան առաջկա 7 տարիներին չի անդամակցելու ՆԱՏՕ-ին։ Փոխադարձ շարունակման երաշխիքները պատրաստ են վերահսկել 7 երկրներ։ Նշվում է, որ Պուտինին խորհուրդ են տվել կարճել այս շանսից և չհրաժարվել առաջարկներից։ Հիշեցնում է ինչ-որ բան, օրինակ 2020-ի նոյեմբերի 9-ի, թե 10-ի Եռակողմ հայտարարությունը և Պուտինի հայտարարությունը, դրանից հրաժարվելու ինքնասպանություն կլինի Հայաստանի համար։ Սա այն է, ինչի մասին գրում էինք նոյեմբերի 9-ից ի վեր։ Ռուսաստանը չափազանց ծանր է վճարելու Հայաստանի դեմ 2020-ի ծրագրված և իրականացված ռազմական արշավի համար։ Պուտինին հենց Հայաստանի դեմ արշավի աջակցություններ ոգեշնչել Ուկրաինայի դեմ արշավի համար։ Չափազանց խորհրդանշական է, որ Ուկրաինայում ռուսական կապիտուլյացիայի պլանը փոխանցվել է հենց նոյեմբերի 10-ին։ Այս առաջարկները պաշտոնապես հաստատված չեն։ Միաժամանակ պետք է նշել, որ համացանցում հայտնված մանրամասները չեն տարբերվում պաշտոնական Կիևի հրադադարի բանակցությունների համար օրենքի ուժով հաստատված պայմաններից։ Խրիմի հարցում 7 տարվա հետաձգմամբ բացակայում է միայն ռազմական հանցագործությունների համար ՌԴ քաղաքական, ռազմական և օլիգարխիկ շրջանակների պատասխանատվության կետը։ Շատ նման է, որ ռուսական էլիտաներին առաջարկվել է փոխզիջում։ Պլանը ընդունելու դիմաց նրանք ազատվեն պատասխանատվությունից և կբրկեն սառեցված ակտիվների մի մասը։ Պաշտոնական Կիևի 4 կետանոց առաջարկներին ավելի վաղ հավանություն էր տվել մեծ յոթնյակի երկրները։ Պուտինին փոխանցված առաջարկների իսկության օգտին են խոսում մի շարք այլ փաստարկներ։ Իրերդին չափազանց հետաքրքիր է վերջին օրերի իրադարձությունների շղթան։ Ռուսաստանի առաջին դեմքերը սկսեցին խոսել առանց նախապայմանների բանակցությունների պատասխանատվության մասին, երբ պարզ դարձավ, որ ԱՄՆ-ում Թրամփի կողմնակիցները նշանակելի հաջողության չեն հասնում Կոնգրեսի միջանկյալ ընտրություններում։ Ծախողվում են ռազմական օգնություն ստանալու Մոսկվայի ջանքերը, իսկ ռուսական բանակը ի վիճակիչը պայել նվաճած դիրքերը։ Իր հերթին, Կոնգրեսի միջանկյալ ընտրություններից հետո Բայդենը հայտնեց, որ Խերսոնեսը թողնելու որոշումը Մոսկվան ձգձգում էր, սպասելով այդ ընտրությունների արդյունքին։ Նա ավաստիացրեց, որ շարունակվելու օգնությունը Ուկրաինային և խաղաղության բանակցությունները պետք է տեղի ունենան Կիևի պայմաններով։ Բայդենը նաև ակնարկեց, որ Կիևին կարող է փոխանցել հեռահար հրթիռներ, ավիացիա, որոնք կարող են հարվածել ԱՍՆ ՌԴ տարածքին։ Մինչ այս ԱՄՆ-ն Ուկրաինային զենքեր մատակարարում ընթացիկ խնդիրների հաշվարկով։ Պուտինին հիմա փաստացի ասում է, որ այս առաջարկներից հրաժարվել ինքնասպանություն կլինի Ռուսաստանի համար։ Կրեմլի կլեպտոկրատ ռեժիմը ինքնասպան քայլի արել 2020-ի սեպտեմբերի 27-ին Հայաստանի դեմ արշավով ու կրկնել 2020-ի փետրվարի 24-ին Ուկրաինա ներխուժմամբ։ Պուտինի հայաստանյան անձնակատարները, Փաշինյանի ԿՊԱ-ն ու դիմադիր խմբակները շարունակում են ռուսական ծիրում Հայաստանի ապագայի ողորմելի ընթացքը։ Իրավիճակ է փոխվել ամերիկյան երկու ղերց Հայաստանի, լրագիր կետեմը գրում է։ Անվտանգային հարցերում ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել, բայց հիմա իրավիճակը փոխվում է, հայտարարել է ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնը։ Նա ասել է, որ ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել, քանի որ Հայաստանում ռուսական ռազմաբազա կա, և Հայաստանն անդամակցում է ՀԱՊԿ-ին, որի կազմում է նաև Ռուսաստանը։ Մենք մի քիչ ավելի մեծ դեր կարող ենք խաղալ ոչ միայն Հայաստանի, այլև Արցախի անվտանգության տիրույթում, և ես կարծում եմ, որ մտահոգիչ է, որ ռուս խաղապահներ Արցախում նույնպես վտանգված են ինչ-որ առումով, որովհետև Ռուսաստանը կարող է որոշել, որ այլևս չի ցանկանում այնտեղ խաղաղապահ զորք ունենալ, ասել է Փալոնը։ Կոնգրեսականը Հայաստանի խորհուրդ է տալիս ավելի սերտ շփումներ ունենալ Եվրամիության ու ՆԱՏՕ-ի հետ, միգուցե անհրաժեշտություն այդ ուղղությամբ նայել այս պահին Հայաստանի համար, որովհետև ռուսական անվտանգության պակտը կարծես թե Հայաստան չի ընդգրկում։ Երեկ Երևանում ամուլի ասուլիսի ժամանակ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընկերության հանձնախմբի նախագահ Դեյվիդ Այս ԱՄՆ-ի և Հայաստանի միջև ռազմական համագործակցության մասին հարցին այսպես է պատասխանել. «Որևէ կոնկրետ հայտարարություն դրա վերաբերյալ այսօր չունեմ, բայց խոսնակ Փելոսին շատ հստակ անդրադարձ է արել. Ակնհայտ է, որ տարածաշրջանում բալանսը փոխվում է, հաշվի առնելով Ռուսաստանի հետ կապված իրադարձությունները. Միգուցե որոշ ուժեր այլևս այնքան արմատական չեն, ինչպես եղել են, և վստահաբար կլինեն փոփոխություններ. Այս պահին քննարկումներ տեղի են ունենում մասնավորապես այն մասին, թե ինչ հարաբերություններ կզարգանան ներառյալ
կատարյալ անվտանգային տիրույթում, այս քննարկումները բավական ինտենսիվ են ընթանում։ Ամեն ինչ ասված է պարզ առանց ենթատեքստերի։ Ընդհանրապես հիմա աշխարհում բոլորն ուղիղ են խոսում, աշխարհակարգ է փոխվում, դիվանագիտական խրթին ձևակերպումների և սեթևեթանքների ժամանակ ու կարիք չկա։ Նույնքան պարզ ամերիկացի օրենսդիրները հայտարարում են այն մասին, որ ՀՀ իշխանությունը մեղմ ասած անհրաժեշտ քայլեր չի կատարում անվտանգության ու արտաքին քաղաքականության հարցերում, համարժեք չլինելով համաշխարհային փոփոխություններին։ Հայկական քաղաքացին ընդհանրապես և մասնավորապես խորհրդարանը կազմող ուժերն իրենց պրիմիտիվ բնույթով գործընկեր չեն համաշխարհային փոփոխությունների ժամանակաշրջանում, ինչն էլ Հայաստանը դարձնում է այդ փոփոխությունների օբյեկտն ու թիրախ։ Տարիներ առաջ ամերիկյան փորձագիտական հանրությունը, որի վերլուծական զեկույցները դրվում են ՊԴՊ-ի և Պենտագոնի մշակումներում, Հայաստանն արժևորել էր այս տեսանկյունից 2010-ական թվականների կեսին լիովին ռուսականացված երկիր ԵԱՏՄ բռնակցում բոլոր ենթակառուցվածքների վերջնական օտարում, ռուսական ուժային կառույցների բանակի ինտեգրում և այլն, ինչ տեխնոլոգիայով է դուրս բերվելու այդ իրավիճակից։ Դա իսկապես բարդ փորձագիտական մտքի համար հետաքրքիր խնդիր էր, միևնույն ժամանակ հայկական քաղդասի փորձագիտական շրջանակների ու ԶԼՄ-ների գերակշիռ մասի ռուսահպատակության ու ծայրահեղ դեգրադացվածության պայմաններում որևէ տեխնոլոգիա չէր կարող աշխատել, ինչն էլ անխուսափելի էր դարձնում հայկական կորուստները։ Դրանք ավելի են մեծանում հայկական գործոնի և իրավունքների փաթեթի գիտակցման բացակայության կամ դիտավորյալ անտեսելու պատճառով։ Իսկ աշխարհում շատ լավ գիտեն հայկական գործոնի իրական ուժը, մասնավորապես Մոսկվան ու Անկարան, և նրանց համատեղ ագրեսիայի ծավալն ուղիղ համեմատական է հայկական գործոնի ուժին։ Ռուսաստանը հեռանում է Հայաստանն ու Կովկասյան տարածաշրջանը թուրքերին հանձնելով։ Հայկական գործոնի չեզոքացման, ըստ այդմ հայկական պետականության վերացման, ռուս-թուրքական պլաններն անհնար կլինեին, եթե Հայաստանում լիներ սեփական գործոնի և իրավունքի գիտակցում, դրանք համաշխարհային զարգացումների համատեքստում դիտարկելու կարողություն ու հայտ։ Ռուսաստանին հայերը պետք է ճանապարհեին ոչ թե մինչև վերջ կառչելու նրանից անխուսափելիորեն կորուստներով, և դա էր նոր աշխարհակարգում Հայաստանի քաղաքական հայտի ու սուբյեկտության գրավականը։ Իրանը պատրաստվում է անցնել Արաքսը։ Թեհրանում սպասում են ագրեսիա Հայաստանի դեմ, լրագիր.am գրում է։ Երկու շաբթի առավոտյան Իրանի իսլամական հեղափոխության պահապաների կորպուսից համակային զորքերի զորավարժություն են սկսել Արաքսի շրջանում, արևելյան Ադրբեջան և Արդաբիլ նահանգների հյուսիսում։ Այս մասին հայտնում է Իրնա գործակալությունը։ Իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի հրամանատար գեներալ Մոհամադ Փակփուրն ասել է, որ մշակվում են գիշերային հարձակողական գործողություններ անօթաչու թռչող սարքերի միջոցով, Արաքս գետի վրայով կամրջի կառուցում, հաղորդակցությունների և բարձունքների գրավում և վերահսկում։ Վերջին երկու տարիների ընթացքում Իրանը առնվազն 3-րդ խոշոր զորավարժություններն է անցկացնում Հայաստանի օկուպացված շրջանների սահմանին։ 2021 թվականի հոկտեմբերին Իրանը ծանր տեխնիկա է տեղակայել իր հյուսիսային սահմանին, զգուշացնելով, որ թույլ չի տա աշխարհաքաղաքական սահմանների փոփոխություններ։ Իրանական ներկայի զորավարժությունները տեղի են ունենում Հայաստանի հարավը բռնակցել անթաքույց փորձերի ֆոնին։ Ֆրանսիան ուղղակիորեն մեղադրել է Ռուսաստանին ագրեսիայի փորձի մեջ, իսկ ԱՄՆ-ն ասել է, որ Ռուսաստանի գործողությունները նման չեն խաղաղության հաստատման ջանքերին։ Իրանական վարժանքների Արաքս գետով անցման ճանապարհների գրավման սցենարը վկայում է այն մասին, որ Իրանը պատրաստվում է ռազմական գործողությունների իր սահմանին։ Ավելին, Թեհրանի ռազմական միջամտությունը չի բացառվում, եթե երրորդ ուժերի կողմից փորձարվի վերահսկողության տակ առնել Հայաստանն Իրանը կապող ճանապարհները։ Նիկոլ Փաշինյանն այսօրվա գրառումը նույնպես հնարավոր ռազմական ագրեսիայի անուղակի հաստատում է։ Մի քանի ամիս է շրջանառության մեջ է դրվել Հայաստանի կառավարության որոշումը արևելյան Ադրբեջանի և Նախիջևանի միջև կապն ապահովելու համար հայ-ադրբեջանական սահմանի 3 անցակետ ստեղծելու մասին որոշման նախագիծը։ Հայաստանը սպասում է Ադրբեջանի դրական արձագանքին, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Բաքուն և Մոսկվան ուշադրության չեն էլ արժանացրել Հայաստանի առաջարկները, և միջանցքի ուժ այն բացման հավանականությունն ու ժամկետները կախված են Իրանի և Արևմուտքի դիրքորոշումից։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտը հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի
energetic արիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսի կեն սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից Կապալարուի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպված կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։